Երջանկության հետևից չպետք է վազել, երջանկությունը նման է թիտեռի, երբ վազում ես նրա հետևից, նա անընդհատ քեզանից փախչում է, բայց երբ ուշադրությունը չեղում ես նրանից, նա նստում է ուսերիդ։ Չվազեց, բայց քայլ առ քայլ առաջ շարժվելով ցկտեց ու հաղթանակի հասավ։ Սոչիում կայացած սամբոյի աշխարհի առաջնությունում Հայաստանը ներկայացնող գյումրեցի մարզի Գրիգոր Մխիթարյանը ոսկե մեդալ նվաճեց։ Մարտական սամբոյի 52 կիլոգրամ քաշային կարգի եզրափակչում Մխիթարյանը հաղթել էր Ղրղստանի ներկայացուցիչ Մուհամեդ Ալի Էրգեզովին։ Ասում է, ֆիզիկապես պատրաստ էր հոգեբանորեն տրամադրված հաղթական դափնին կրելուն։ Շատ ուրախ եմ այս արդյունքիս համար, սակայն չեմ սահմանափակվելու, աշխատելու եմ նորից իմ վրա, իմ թերությունների վրա և ավելի մեծ հաջողությունների եմ ուզում հասնել, կրկնել, եռապատկել այս արդյունքս։ 57 կիլոգրամ քաշային կարգում բրոնզե մեդալ նվաճած գյումրեցի սամբիստ Մաքսիմ Մանուկյանը որոշել է հաջորդ մրցումից մեդալի գույնը փոխած կվերադառնա։ Նպատակը սպարտակին հասնելն է, կապ չունի ինչ մեդալ կլինի, կարևորը չեմպիոն ես։ Սամբիստներին մեծարեցին Շիրակի պետական համալսարանում, մարզիկներ Գրիգոր Մխիթարյանին ու Մաքսիմ Մանուկյանին ոսկե հուշամեդալներ ու դրամական պարգևներ հանձնեց համալսարանի ռեկտոր Սահակ Մինասյանը։ Որպես պետական համալսարանի ռեկտոր եւ որպես հայ մտավորական հայրաբար հպարտ եմ ձեզ։ Հպարտ եմ, որովհետեւ ձեր այսօրվա հաջողությունը իր մեջ ներառում է մարդու ստեղծագործող ծխտող մարդու ամենակարևոր հատկանիշներից մեկը անտարակույս, դակամային բարձր որակներն են։ Պատվոգրերի արժանացան նաև ուսանողական շաբաթվա շրջանակում անցկացվող մրցույթների հաղթողներն ու տարվա լավագույն ուսանողները։ Շիրակի պետական համալսարանի ռեկտոր Սահակ Մինասյանը հանդես եկավ հաշվետվությամբ։ Լրագրողներին ներկայացրեց մեկ տարվա ընթացքում բուհի ունեցած ձեռքբերումները, անդրադարձավ վերջին օրերին շահարկվող թեմաներին, մասնավորապես դահլիճի նորոգմանը։ Դահլիճը որպես հերաուսուսման եւ համընդհանուր թարգմանության խցեր ունեցող համաժողովային լսարանի վերազվելու գաղապարից, որի հիմքով էլ բուհը շահել է այն շատ ձեր կողմից շատ լսված 118 միլիոնանոց դրամաշնորը։ Դալիճի շինարարությունը հեռու է գումարից, 118 միլիոն նոր կենտ ծրագիրն է համաշխարհային բանկի կողմից հայտարարված մրցույթով։ Եթե մենք դալիճը չներառենք այդ ծրագրում, չներկայացնենք այնպիսի երևելի ծրագիր, ինչպիսին հիմա ունենք եւ անում ենք, մենք հնարավոր է ծրագիր շահենք։ Նախորդ տարվա սեպտեմբերից աշխատավարձերը բարձրացվել են 37%-ով, Սահակ Մինասյանի խոսքով բյուջեում եղած 394 միլիոն դրամից շուրջ 300 միլիոն դրամը որպես աշխատավարձի լրավճար է ծառայել։ Այն փողերը, որ եղել է հաշվին գումարները, որ ծախսվել է դալիճի ճաշարանի մյուսի վրա, սին հայտարարություններ են։ Ռեկտոր Մինասյանը նշեց, որ վարձերի հավաքագրման աննախադեպ ցուցանիշ են գրանցել՝ շուրջ 650 միլիոն դրամ։ Նման արդյունք եղել է 10 տարի առաջ, երբ ուսանողների թիվը 2.5 անգամ ավելի է եղել՝ 42 միլիոն դրամ վարձավճարի զեղչ է կիրառվել։ Նազել Ելբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։